Մեր գալունը պատակը, որ դուք տեղեկանաք, երկու շտաբներին էլ վերաբերվում է, մենք մտնելու ենք հիմա մյուս շտաբ ենք մտնելու, քաղաքապետի գործով։ Եվ զգուշացնելու ենք, եթե անօրինական որևէ մի քայլ եղավ, պատժվելու են օրենքի սահմաններում։ Չհասկացա, դուք եկել եք մեզ զգուշացնեք։ Դուք եկել եք մեզ զգուշացնեք ապօրինի։ Ես ձեզ եմ զգուշացնում, ապօրինի գործունեություն ծավալելու կապակցությամբ։ Դուք ինձ չեք կարող զգուշացնել, որովհետև ես ձեր փոխարեն ընկած ընտրակաշառակեր եմ բռնում։ Դուք որևէ մեկը չի կարող ինձ զգուշացնել, գնացեք հանցագործներին զգուշացրեք։ Ես ձեզ ու ձեր ղեկավարությանն եմ զգուշացնում, որ ես իրանց հետ գործ եմ ունենալու, եթե ոստիկանությունը իրան ես իրավիճակում պատշաճ չփահեց։ Մենք որևէ մեկը ինձ չի կարող զգուշացնել։ Ես ձեզ պաշտոնապես եմ ասում, և ես ձեզ երկուսից զգուշացնում եմ, որ եթե դուք կշարունակեք այսպես գործել, մենք իրար հետ և ձեր ղեկավարության հետ և ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հետ անձամբ ես գործ եմ ունենալու։ Վլադիմիր Գասպարյանի հետ անձամբ ես գործ եմ ունենալու։ Ես ձեզ զգուշացնում եմ, դա պաշտոնապես։ Պարոն Փաշինյան, մենք էլ զգուշացնում ենք, հետևյալը, որ դուք ինչ չեք կարող զգուշացնել, դուք կարող եք ինձ տեղեկացնել։ Ուրեմն ձեզ պաշտաճ պահեք ձեր առաջ կանգնած ազգային ժողովի պատգամավոր։ Դուք ինչ չեք կարող զգուշացնել։ Այո, բարձացնում եմ։ Ես ձեր առաջ կանգնած ազգային ժողովի պատգամավոր։ Մենք ձեզ հարգում ենք։ Այո, եւ ուրեմն չփորձեք ասել, որ դուք ինձ զգուշացնում եք։ Դուք ինչ չեք կարող զգուշացնել։ Դուք կարող եք լսել։ Այո։ Պարոն Փաշինյան, մենք կատարելու ենք մեր սուր պարտականությունը։ Ես դրա համար շնորհակալ կլինեմ։ Հանցագործության դեմ։ Այո։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն։